Աստծո խաղաղությունը բոլորիս հետ լինի, փառք Աստծուն, փառք Քրիստոսին։ Այսօրվա վերնագիրը, թեման, որ ես վերնագրել եմ, այսպես եմ վերնագրել, Աստվածաշունչը միասեռականության մասին։ Իհարկե, Տիրոջ խոսքը ասում է, երբ որ Պողոսը խրատում է Տիմոթեոսին, որը դրված էր, որպեսզի ժողովրդին խրատի, սովորեցնի վարդապետի, ասում էր վրա ասի ժամանակին, ժամանակից դուրս, խոսի խրատի, հանդիմանի, հորդորի, այսինքն բաներ կան, որ մենք այո, հենց ժամանակին նայելով, իրավիճակներին նայելով, որ իրավիճակը ստեղծում են այդ թեմայի կարիքը, խոսում ենք։ Հենց այսօր տեսնում ենք Հայաստանում մեր շուրջը եւ աշխարհում կատարվում են իրադարձություններ, որ անհրաժեշտ է, որպեսզի քրիստոնյա մարդը, Տիրոջ սիրող մարդը Աստծուց խոսք ունենա եւ կարողանա ճիշտ կողմնորոշի եւ սխալ որոգայթների մեջ չընկնի։ Այսօր տեսնում ենք, խոսվում է օրինակ այն մասին, որ պատրաստվում են այս ամսվա մեջ Հայաստանում իրականացնել մի համաժողով, որը կոչվում է ԼԳՏԲ-ների համաժողով, այսինքն այդ այսպես ասած կարճ մեր լեզվով միասեռականներն են հավաքվելու, ընդ որում անունը դնում են քրիստոնյա միասեռականներ։ Գուցե իրենց ոչ թե գուցե նպատակը էսա բնականաբար, որ այդ անունը տալով քրիստոնյա միասեռականներ ոմանց մոտ ասենք ոմանց խափ են կարողանան մտածելով, որ հնարավոր է գուցե միասեռականն էլ լինի քրիստոնյա։ Այսպես, բայց մենք նայենք Աստվածաշունչը միասեռականության մասին ինչ է ասում։ Մենք տեսնում ենք, որ բացարձակ անհամատեղելի է լինել քրիստոնյա եւ լինել այդ պղծության մեջ։ Չկա տես բան, գոյություն չունի։ Եվ դրանք իրար հետ կպցնելը այդ պղծությունը մեղք է հենց, որ ասում են քրիստոնյա միասեռական։ Այդպես բան հնարավոր չի կարող լինել։ Արդեն հենց այդ խոսողները, ասողները մեղանչում են Աստծո դեմ, որ քրիստոնյան կարող է այդպեսին լինել, ինչպես իրանք ներկայացնում են։ Եվ ես կուզեմ Սուրբ Գրքի վկայությունները տեսնենք, ինչպես է Աստված խոսում, ներկայացնում այս մեղքի մասին, այս չարության մասին, ինչ վերաբերմունք ունի եւ ինչ է նրանց համար որոշված։ Իհարկե տեսնում ենք աշխարհի մեջ աշխատանք է տարվում, որպեսզի այս երևույթը սովորական ու բնական դառնա եւ մարդիկ ապրեն առանց ոնց որ ասած խշմտանք անելու կամ էլ թե չէ հանդիմանելու այդպիսին անողներին, բայց մենք պիտի առաջնորդվենք Աստծո խոսքով, որտեվ մարդու ապականությունը բերել է նրան, որ ինքը իրավունք, արդարություն, մաքրություն, սրբության տեղերը փոխել է։ Ինչ որ սպիտակ է շատ բաներում սև է ասում, ինչ որ սևը շատ սպիտակ է ասում։ Այս իր ապականությունից է գալիս, իր ասենց ասած տգիտությունից, որ մեղքի պատճառով է։ Մեղքը մարդուն տգետ է իրեք սարքում իրավունք ու արդարությունը հասկանալու հարցում, ճիշտն ու սխալը հասկանալու հարցում, բայց մենք պիտի հենց Աստծով կողմնորոշվենք եւ մեր չափանիշը պիտի լինի Աստվածաշունչը, որ ճշմարտություն է կատարյալ։ Եվ ես կուզեմ կարդամ նախ տեսնենք հին ուխտում ինչպիսի այս թեմայի հետ կապված խոսք կա եւ վերաբերմունքը ինչպիսին էր Աստծո։ Ղևտացիս թղթից պիտի կարդամ ձեզ համար Ղևտացիս 18-րդ գլուխ 22-ից 30 խոսքերը, մի քիչ ընդարձակ հատված է, ուշադիր եղեք, լսենք։ Եվ Տերը այս 22-րդ գլխում պատվիրաններ է տալիս, ընդ որում, որ կարդաք այս գլուխը կտեսնեք բացարձակապես բոլոր պատվիրանները 100%-ով վերաբերվում են, այսպես ասած, մարդկային հարաբերություններին, որ վերաբերում է սեռական բնույթի հարաբերություններին, այսպես ասեմ մեր խոսքով։ Եվ ինչ ենք տեսնում, ինչ պատվեր կա այստեղ, եւ ասում է, եւ արուների հետ կնկա հետ պարկելու պես չպարկես։ Պղծություն է այդ։ Հետո շարունակում է, եւ ոչ մի անասունի հետ զուգավորություն նրա հետ չանես պղծվելով եւ բնավ մի կնիկ անասունի առաջին չկանգնե, որ նրա հետ զուգավորվի, գարշություն է այդ։ Սրանց ոչ մեկով չպղծվիք, որովհետև սրանց բոլորով պղծվեցան այն ազգերը, որ ձեր առաջից պիտի քշեմ։ Եվ այն երկիրը պղծվեցավ, եւ նրա անօրությունը նրա վրա պիտի հատուցանեմ, եւ այն երկիրը իր բնակիչներին պիտի փսխե։ Իսկ դուք իմ կանոններն ու դատաստանները պահեցեք, եւ այս պղծություններից ոչ մեկը չանեք,
ոչ երկրացին, ոչ ձեր մեջ պանդխտացող օտարականը, որովհետև ձեզանից առաջ եղած այն երկրի մարդիկը արին այս բոլոր պղծությունները եւ երկիրը պղծվեցավ, որ այն երկիրը ձեզ էլ դուրս չփղսե, եւ որ դուք նրան պղծեք, ինչպես որ ձեզանից առաջ եղած ազգերին փղսեց, որովհետև ամեն ով որ այս բոլոր պղծություններից մեկը անելու լինի, այն անող անձինք իրեն ժողովրդի միջից պիտի կորչեն։ Եվ իմ հրամանները պահեք ու ձեզանից առաջ գործված պիղծ սովորությունները չանեք եւ նրանցով չպղծվեք։ Ես եմ Տերը ձեր Աստվածը։ Նախ նորից եմ ասում, ստեղ մենակ միասեռական այդ հարաբերության մասին չի խոսում, այդ պղծության, ընդհանրապես բաներ, որոնք, ասենք, ամուսին կին կամ այդպիսի հարաբերության հաղորդման մասին է խոսում եւ ասում է ուշադրություն դարձրեցիք, որ նախ սա Սուրբ Գիրքը ներկայացնում է ոչ թե նորմալ երևույթ, ինչպես հիմա է ներկայացնում, բնական կարծես թե դա այդ մարդն էլ այդպես է ծնվել, այսպես են, չի ասում, այդպես չի։ Այստեղ ներկայացնում է մի բան, որ պիղծ է, Աստծո առաջին պիղծ է եւ ուշադրություն դարձնում եք, Տերը այն երկիրը, որտեղ որ Իսրայելը պիտի մտնել Քանանու երկիրը, այդ երկրում ազգեր կային, ժողովուրդներ կային, ասում է, ես նրանց տեղաբան եմ անում, ասենց ասած, դատապարտում եմ, երկիրը նրանց պիտի փղսի, այսինքն երկիրը պիտի նրանց դուրս հանի, չընդունի, այսպես կարելի ասել, եւ պիտի նրանց վրա դատաստան ու պատիժ գա, որովհետեւ այս մեղքերը գործեցին։ Եվ զգուշացնում է Իսրայելին, եթե դուք էլ գործեք, ձեզ էլ է երկիրը փղսելու։ Դուք էլ եք պատժվելու։ Եվ գիտեք, իրոքը տենց էլ եղավ։ Կոտորվեց այդ տարածքի ժողովուրդը։ Ասենց ասած, վռնդվեց այդ տարածքներից, գնաց Իսրայելը հաստատվեց այդ տարածքներում, այսպես էր։ Այսինքն տեսնում ենք, որ այս բանը, այս երևույթը պիղծ է Աստծո առաջին, զզվելի եւ խիստ պատժելի։ Ոչ թե ուղղակի Տերը սպասում է, որ սրանք, ասենց ասեմ, կգան կանգնեն Աստծո դատաստանի առաջը վերջի օրը եւ կպատժեն, արդեն երկրի վրա ապրած ժամանակ նրանք պատժվում են։ Այսինքն սա մի այն տեսակ մեղքն է, որ չի ուշացնում Աստծո բարկությունը։ Աստված երկայնամտություն չի անում, որ պիտի օրինակի համար, որտեվ կան, չէ՞, մեղքեր, որ դատաստանի օրը հայտնի կդառնա եւ դատաստանի օրը կպատժվի մարդը այդ օրը, դրան վերաբերմունք ցույց կտրվի։ Բայց էսի այն տեսակ մեղքն է, որ երկրի վրա ապրած ժամանակ Աստված անպայման ուշադրություն է դարձնելու եւ խիստ պատիժ է անելու։ Եվ ասում է, այս ազգերը պիտի դուրս վռնդվեն, պիտի պատժվեն, որովհետեւ այս տեսակ գարշություններ, պղծություններ արեցին։ Եվ զգուշացնում է, զգուշ եղի, դու էլ անես ով Իսրայել, քեզ էլ եմ անելու, կապ չունի, իմ անունը կանչված է քո վրա, թե ոչ։ Եվ ունայում ես հենց սրանց պատճառով։ Ուշադրություն դարձեք, այս ազգերի մեջ, որ ասում է, գողություն անողել կային, զրկողներ, ինչ որ անիրավություն անողներ հաստատ կային, բայց երբ որ հարցը ասում է, սրանց պիտի այսպիսի պատիժ լինի, իրանք իրենց հողից, ջրից, տնից, ընտանիքից պիտի կտրվեն, պիտի կորցնեն, իրենց կյանքը պիտի կորցնեն, շեշտում է այս տեսակ մեղքերը, չի ասում, որովհետև գողություն արեցին, որովհետև սպանություն արեցին, որովհետև էսիշ բան արեցին, հատկապես այս կեղտոտություններն է շեշտվում։ Այսինքն կարելի ասել ծանրության տեսակետից, բաժելության տեսակետից սա ավելի ծանր բան է, քան թե մնացածը, որ Տերը այսպես է վերաբերվում։ Նմանապես, եթե կարդում ենք Ղևտացիս 20-րդ գլուխ 13-րդ խոսքը, ասում է. «Եվ եթե մի մարդ կնկա հետ պարկելու պես մի արուի հետ պարկե, երկուսն էլ պղծություն արեցին, անպատճառ պիտի մերձվեն, նրանց այրունը իրենց վրա լինի»։ Ուրեմն ուշադրություն դարձրեցիք խոսքը ինչպիսին էր, որ սա մի մեղք է, չարություն է, պղծություն է, որ օրինակ ուրիշ մեղքերի նման չի, ինչ առումով, ասեմ ձեզ։ Երբ որ կարդում ենք հին ուխտում Աստծո պատվիրները, տեսնում ենք մեղքեր կային, որ մարդիկ գործում էին, բայց Աստված նրանց զոհի, ասենք, զոհաբերության ճանապարհով հնարավորություն էր տվել, որպեսզի նրանք Աստծով, եթե զղջան, ներվեն, մաքրվեն, ոնց որ ասած, իրանց ընթացքը նորից փոխեն։ Բայց մեղքեր կային, որ դրա հնարավորությունը տրված չէր։ Այդ մեղքերից մեկը հենց այս պղծությունն է, միասեռականությամբ այդ չարություն անելը։
Այսինքն սրանց համար չէր ասված, ասես օրինակի համար լավ արել, թող գնա, զղջա, խոստովանի, Աստծո առաջին զոհ բերի եւ Աստված կների։ Չէ, այդպես չէր ասված։ Ասում է, այսպեսին պիտի մեռնի։ Նրանց համար թողություն չէր որոշված։ Սա պիտի մեռնի այսպիսի մարդը, վերջ, պիտի վերցվի։ Եվ շարունակության մեջ որ կարդում եք, անգամ պատճառն ասում, որտեվ էսի մի գարշությունն է, հենց այդպես է Սուրբ Գիրքը բնութագրում, Աստված գարշում է սրանից, զզվում է, որը կարող է տարածվել նաև։ Դրա համար պիտի սրա դեմը առնվի այդ ճանապարհով։ Այսինքն սա, նորից եմ ասում, սրա համար չէր որոշած զոհաբերություն եւ թողություն, այլ պատիժ մի անգամից, դատաստան, մահվան են էլ դատաստան։ Այդ պղծությունը ասма ձեր միջից վերցրեք, թող ասենք չտարածվի։ Հիշենք Սոդոմի Գոմորի պատմությունը։ Դա գրված է, ես չեմ կարդար, երկար է, դուք ինքներդ կկարդաք, Ծննդոց 18-ի 20-ից 21-ում եւ Ծննդոց 19-ի 1-ից 28-ում։ Հիշում եք, երբ որ Աբրամին այցելեց Աստված, եւ հետո կարելի ասել, երբ որ բաժանվում են, մի բան խոսեց Աբրամի հետ, որ Սոդոմից եւ Գոմորի աղաղակը հասել է երկիր։ Ոնց որ ասած, եթե հաստատվեց, որ այդտեղ ոնց որ ասած, այդ չարությունները գլխելա, կատարյալա դարել, էլ այդ քաղաքները պիտի չմնան, այդ քաղաքները պիտի դատվեն։ Էլ ոչ թե պիտի սպասեն դատաստանի օր գա այդ մարդիկ կանգնեն Աստծո առաջին դատվեն, հենց երկրի վրա պատիժ պիտի քաշեն եւ էդի ոչնչացումը պիտի լիներ կրակով եւ ծծմբով երկնքից թափված։ Ու որպես դրա ապացույց, որ իրոք այդ ժողովուրդը, այդ քաղաքների ժողովուրդը ահավոր ապականված են, փչացած, պիղծ է եւ արժաննի են դատաստանի, դուք հիշում եք ինչ կատարվեց։ Ասում եմ, երբ որ Աստծո կողմից ուղարկված դեսպանները մտան այդ քաղաքը եւ Ղովտը, որ այնտեղ էր, նրանց դիմավորեց տարավ իր տուն, ասում այդ ժողովուրդը գրված է երիտասարդից մինչև ծերեր, հավաքվեցին Ղովտի տան մոտ, ասեցին ուր են այն երկու անձնավորությունները, որ դու քո տանը ընդունեցիր, դուրս բեր մենք գիտենանք նրանց, այսինքն այդ կեղտոտությունը, պղծությունը միասեռականության կատարենք։ Այս չար կեղտոտ անար կիրքերով լցված էին եւ անզուսպ էին։ Մարդ էին տեսել, արդեն չէին դիմանում։ Եվ գիտեք ինչ եղավ։ Իհարկե նրանք չկարողացան այս չարությունը անել, որտեվ հարվածվեցին կուրությունով, չի ասում, չէին խարխափում էին, դուռը չէին գտնում։ Բայց հաջորդ օրը արդեն Ղովտը իր ընտանիքով դուրս եկավ այդ կարճը ես պատմում, այդ քաղաքից եւ հեռացավ սարերը եւ երկնքից ծծումբ ու կրակ եկավ եւ այդ քաղաքները այրեց։ Դատաստան եղավ։ Եվ ես կուզեմ կարդամ օրինակի համար Սուրբ Գրքից հատված, որ խոսում է, որ Իսրայելի մեջ այդպիսի բան կար եւ թագավոր դուրս եկավ, 3-րդ թագավորած 15-րդ գլուխը, 9-ից 12 խոսքերը, եւ Իսրայելի Հերոբովամ թագավորի 20-րդ տարին թագավոր եղավ Ասան Հուդայի վրա, ուրեմն Ասա թագավորը, Ասա անով թագավորը Հուդայի վրա թագավորեց։ Եվ 41 տարի թագավորեց Երուսաղեմում, եւ նրա մոր անունն էր Մաաքա, դուստրը Աբիսողոմի։ Եվ Ասան ուղղություն արավ Տիրոջ աչքի առաջին, ինչպես իր հայր Դավիթը։ Եվ դուրս արավ իքացողներին այն երկրիցը եւ հեռացրեց իր հայրերի շինած ամեն կուռքերը։ Եվ էլ բաները ասում, թե էլ ինչ արեց, բայց ամբողջ հարցը խոսում է Ասայի մասին, որ ուղիղ թագավոր էր, ուղղություն արեց Աստծո առաջին։ Եվ որպես դրա, ոնց որ ասած, վկայություն, որ նա իրոք ուղիղ մանձ էր, ասում է դուրս արավ, չէ, երկրիցը իքացողներին եւ հեռացրեց կուռքերին։ Ուշացուն դասեք, ինչ կա միշտ նույնց եմ ասում, կուռ կռապաշտություններ, որ Աստծո շատ ցավ պատճառող է եւ զզվելի էր, եւ այս բանը իքացողներ, արվագետներ, այս միասեռականությունը։ Որպես դրական բան է սա, քանդես բարձրավանդակները, կուռքերը քանդես նաեւ իքացողների հետ։ Իրա ոնց որ ասած ճիշտ վարվեց, նրանց վռնդեց, հեռացրեց երկրից։ Բան, իսկ մեկ ուրիշ տեղ նույն բանում, ասենք 3-րդ թագավորաց 22-ի 47-ում խոսում է մեկ ուրիշ թագավորի մասին, Հովսափաթի մասին, որ ասում է կարդամ ձեզ համար 22-ի 47-ը, նույն 3-րդ թագավորաց։
46-ից կարդամ։ Եվ Հովսափատի գործերի եւ մնացորդը եւ նրա առաջ քաջությունն ու պատերազմը ահա նրանք գրված են Հուդայի թագավորների հիշատակած գրքում։ Եվ այն մնացած իգացողներին, որ մնացել էին իր հայր Ասայրի օրերում, բնաջինջ արավ երկրիցը։ Տեսեք, խոսում է Հովսափատի լավ գործերի մասին, հատկապես շեշտում է, նա բնաջինջ արավ նրանց, ովքեր որ մնացել էին։ Ասան վռնդեց, իր որդին էլ Հովսափատն էլ մնացածին բնաջինջ արեց։ Եվ սա հասկանում ենք, այս խոսքերից երևում է, Աստծո վերաբերմունք է ցույց տալիս, Աստված ինչպես է վերաբերում այսպիսի գործ անողներին, այսինքն այդ պղծություն անողներին։ Եվ գովելի է եւ օրհնություն է այն թագավորը իր երկրի համար, որ այս հարցերում ուշադիր է։ Նաեւ իհարկե ես կուզեմ ուշադրություն դարձնենք 4-րդ գլուխ թագավորաց 23-7 խոսքին, այստեղ խոսում է Հովսիայի մասին, ինքը թագավոր էր այդ ժամանակ եւ ինչ կատարեց, ասում է, եւ քանդեց, ասում է, իքացողների տները, որ տիրոջ տան մեջ էին, ուր որ կանայք աստարորդի համար վրաներ էին գործում։ Ուրեմն իքացողների տները քանդեց, մեզ էլ է մի բան ցտամ, եթե անգամ տիրոջ տան մեջ էլ մտնեն, իբր թե անգամ ծառաներ ներկայանան, ծառայություններ անեն, միևնույնն է Աստված դատապարտում է, դες բան չկա։ Քրիստոնյա անունը կուզեն ընդունեն, հովիվ անուն կուզեն իրենց վրա վերցնեն, ես իմ ինչ ասեն, եպիսկոպոս ասեն, չգիտեմ, էլ ինչ անուններ կա, որ կրոնական անուններից։ Միևնույնն է, Տերը դատապարտում է սա։ Սրանք էլ Տիրոջ տան մեջ գործող մարդիկ էին, տներ ունեին, ասում է, Տիրոջ տան մեջ են, եւ Տերը թագավորը քանդեց սրանց տները, հեռացրեց այդ պղծությունը։ Եվ սա գովելի է ներկայացնում, որպես գովելի գործ արարք, որ օրհնություն էր իր համար, իր թագավորության ու իր ժողովրդի համար։ Այդ պղծության գարշության դեմը կանգնեց։ Եվ կուզեմ կարդամ ձեզ համար արդեն նոր ուխտից մեկ համար, առաջի Կորինթացիս 6-րդ գլուխ 9-ից 11 համարները։ Առաջի Կորինթացիս 6-րդ գլուխ 9-ից 11 համարները։ Կամ թե չգիտեք, որ անիրավները Աստծո արքայությունը չեն ժառանգի։ Մի խաբվեք, ոչ պոռնիկները, ոչ կռապաշտները, ոչ շնացողները, ոչ իգացողները, ոչ արվագետները, ոչ գողերը, ոչ ագահները, ոչ արփեցողները, ոչ նախատողները եւ ոչ հափշտակողները Աստծո արքայությունը չեն ժառանգի։ Եվ մի քանիսներդ այսպիսիներ էիք, բայց լվացվեցաք, բայց սրբվեցաք, բայց արդարացաք Տեր Հիսուս Քրիստոսի անունով եւ մեր Աստծո հոգով։ Նախ ասում եմ մի խաբվեք, եղբայրք։ Ժողովուրդ ջանը, ոնց որ ասած, մի խաբվեք։ Հնարավոր չի, որ այս բանը անողները ընդունվեն Աստծո կողմից, երկինք մտնեն։ Դες բան չկա։ Եվ այս ցուցակի մեջ, որ ուշադրություն դարձեցիք, հենց առաջի տեղերում գրած էր նրանք այսպիսի գործողություն անողներ, ոչ իգացողներ, ոչ արվագետներ։ Եվ հետաքրքիր մի բան էլ է վկայություն տալիս, որ անես չի, որ այսպիսիները, ասենց ասած, էլ պրծավ, հնարավորություն չունեն փոխվելու։ Մի քանիսներդ, այսինքն այդ եկեղեցու մեջ եղած մարդկանց ասում, եղել եք այդպես, բայց մաքրվեցիք, բայց սրբվեցիք, բայց լվացվեցիք Քրիստոսի արյունով, այսպես, եւ մեր Աստծո հոգով, այսպես ասում։ Այսինքն կնես չի, որ սա ոնց որ ասած մարդու մի տեսակ է, ինչպես հիմա ներկայացնում են, դեմը այդ մարդն էլ այտենց է, կարծես թե իր բնական կյանքն ու ընթացն է, դες ոչ էսի պղծություն, չարություն է, եւ էսի սրան բժշկություն կա Աստծո ձեռով։ Կարա մարդը փոխվի, այո, բժշկվի եւ դադարի այդ կեղտոտություն անի եւ Քրիստոսով մտնի երկնքի արքայություն, բայց առանց սրա ուշադրություն դարձեք, ասում եմ մի քանիսներ այդ այսպիսին էր, բայց լվացվեցիք, մաքրվեցիք, սրբվեցիք, չէ՞։ Այսինքն պետք է անպայման սա կատարվի, առանց Աստված էսա պահանջում, բայց հիմա ինչ են ներկայացնում միասեռական քրիստոնյաներ, այսինքն
կարա քրիստոնյան լինի, նաև միաժամանակ սենց լինի, բայց Սուրբ Գիրքը ասում է լվացվեք, մաքրվեք, սրբվեք, չէ, երկինքի արքայություն չեք մտնի, դες բան չկա նրան այդպիսիներին։ Իհարկե ինչի համար եմ սա ասում, առաջերտին նախ եւ առաջ մեր կողմնորոշման համար, ժողովուրդ ջան։ Այսօր աշխարհը հարցակման է անցել, աշխարհի մեջ հարցակում կա, մեծ ուժեր կան, մեծ գումարներ է դրվում, դավաճաններ են բռնում երկրի մեջ, պիղծեր, որ այս ցանկությունների մեջ են, եւ նրանցով հարցակվում են ժողովրդի բնակչության վրա, որպեսզի նրանց էլ պղծեն, տարածեն։ Բայց մենք եւ բնական ու նորմալ, սովորական այս երևույթը դարձնեն։ Քարոզվում է հանդուրժողականություն, իբր թե այսպիսիներին պիտի հանդուրժենք, ճիշտ չի չհանդուրժելը, այսպես։ Բայց իրականության մեջ մենք տեսնում ենք այն երկրներում, որտեղ որ այդպես սկսել են, հիմա ուր են հասել։ Շատ երկրներում հենց երբ որ թույլ են եղել այսպիսիները, ուժ չեն ունեցել, հենց այտենց են սկսել հանդուրժենք։ Սրանց չվարկաբեկենք, չպախարակենք, ես իմ քայլեր չարվի սրանց դեմ, չխոսվի սրանց դեմ, բայց երբ որ սրանք զորացել են, իրանց շքերթներով, իրանց եսիմ սկսել են շքերթներ կազմակերպել, համաժողովներ կազմակերպել, ռեկլամել, տեսնում ես, սրանք ագրեսիվ քաղաքականության են անցել, այն որ թույլ ու խեղճ են ասում են չհանդուրժենք, հիմա արդեն իրանք են պահանջներ դնում, օրենքի ուժով խեղճացնում, խեղդում, ստիպել տալիս։ Տեսնում ենք երկրներ կան, որ մարդը իրավունք չունի իր երեխուն խոսի այս թեման, իրավունք չի տրված։ Ավելի ճիշտ ոչ միայն այս թեման, ուղղակի խոսի սրա մասին, որ դու օրինակի համար ծնված ես, աղջիկ ես եւ այսպես պիտի լինի, դու տղա ես, այսպես պիտի լինի։ Չէ, իրավունք չի։ Պիտի երեխեն մեծանա, ինքը կողմնորոշվի, ինքը աղջիկ է թե տղա։ Եվ սա օրենքի ուժ ունի։ Եթե մեկը այսպիսի թեմա խոսի իր երեխու հետ, իրան օրենքով պատիժ է սահմանված որոշակի կարգի։ Սրան են հասրել, այս իրավիճակին են հասրել, հանդուրժողականություն անելով։ Չենք ասում պետք է տան գլուխները ջարդենք ու եսիմ ինչեր անենք, բայց այդ իրանց ասած հանդուրժողականություն է նշանակում ամեն ինչ թող անեն, սուս մնանք։ Ոչինչ չձեռնարկվի սրանց դեմ։ Բայց դրանք մեր ամենա, ասած ասած առանձնացված մեզ համար, որ սուրբ ենք ասում, հենց այս անունով, ամեն ինչից առանձնացված տեղերն են մտնում, մեր օջախները, մեր ընտանիքները, մեր երեխեքի հետ են գործ ունում։ Տեսնում ես երկրներ կան, որտեղ իրանք թույլ չեն տալիս, որ ծնող իր երեխու հետ այս հարցով զբաղվի, որ ճիշտ ուղղություն ցույց տա, որ այդ միջավայրից չազդվի, որտեղ միջավայրը հակաքարոզ է արվում, ասենց ասած, այդ ճշմարտությանը։ Բայց իրանք իրավունք են վերապահում, դպրոցական երեխուն հատուկ ժամանակ է տրվում, ժամեր է տրամադրված, որ սեռական գիտություն քարոզեն, ասենց ասած։ Եվ անգամ ես վերջերս էլ խոսեցին, որ անգամ Հայաստան բերեցին այդ ծրագրերը, թեմաները, եւ այնտեղ անգամ մարդ կար, որ ծանոթ էր, ասում էր գրված է, կա այսքան տեսակ սեր։ Սերն էլ իրանք անմիջապես բան են անում, էլ նայում են որպես հենց այդպիսի կեղտոտ հարաբերություն, ոչ թե ուղղակի միայն։ Սերը է դա, վերջ, ուրիշ բան չկա ստիրած։ Տղամարդու հետ, կինը կնոջ հետ, տղամարդ կնոջ հետ, այսենց։ Ու դա պետք է դպրոցներում սովորեցնեին Հայաստանում, ուղղակի դրա դեմը առնվեց։ Բայց ուրիշ տեղերում սովորեցնում են։ Ընդ որում սովորեցնում են օրենքի ուժով, ժողովուրդ ջան։ Մեկն էլ խոսում էր, ասում է հյուրանոց ունենք, փոքր հյուրանոցա մեզ համար ասում է մեր ապրուսնա բանանում։ Զույգեր են եկել են, զույգ, այսինքն տղամարդ, եկել են ուզում են համար վերցնեն։ Ասում ենք դուք տարբեր համարներ ենք տալիս։ Չէ, մենք ամուսնացած ենք, մեզ մեկ համար տվեք։ Ասում ենք հրաժարվեցին քրիստոնյա լինելով իրանց այդ տրամադրելը։ Դատը են տվել, ու այդ հյուրանոցին ահագին մեջ տրաֆ է եկել տուգանք, որ դուք իրավունք չունեք, մարդու իրավունքների խախտումը։ Իրականության մեջ մարդու իրավունքների եւ ազատությունների անվան տակ պղծությունը, կեղտոտությունը, դատապարտելի, գարշելի գործերը օրինական են սարքում։ Այսպիսին է։ Եվ ագրեսիվ, sense նվաճողական քաղաքականություն ունեն։ Իրանք չեն բավարարում իրանց երկիրը, իրանց ժողովրդին պղծելով։ Պետք է ամբողջ աշխարհին պղծեն, որտեղ իրանց սատանա, sense ասած ղեկավարը, գլուխը, որ սատանան է այս գործերի, սրա համար հրաման է իրանց տվել։
Հատուկ ֆոնդեր են ստեղծում, հատուկ հասարակական կազմակերպություններ ու բան, որ հատուկ սրանցով զբաղվել։ Անցած տարի էր, երբ էր Անգլիայի, Մեծ Բրիտանիայի դեսպանատունը իր դրոշը իջեցրեց, այդ ԼԳՏԲ-ների դրոշը բարձրացրեց։ Շատերը երևի տեղյակ եք, այդ բազմերանք դրոշը որ կա։ Օբաման ելույթ է ունենում իր ելույթում, իր ելույթի գլխավոր մասը էսա, իմ, ասում է, ըստ իր բանը, ոնց որ ասած պրեզիդենտ նախագահական գործնեության կարևորագույն առանցքային կետը համարվում է այդպիսիների շահերը պաշտպանել եւ դրանց զորացնել։ Աշխարհի համար մեկ պետությունն է համարյա, ասենց ասեմ, իր կարողությունները ու տեսեք ինչ նպատակ է դրել։ Եվ այդ ճնշումը բերում է նրանց, որ շատ ժամանակ, այո, մարդիկ կամաց կարծես թե հարմարվում են, համակերպվում են, իրանց համար դա նորմալ է դառնում, բայց ցավալին էլ է, որ կարող է եկեղեցիները այդպիսին լինեն։ Հիմա մեզ համար խորթ է հնչում քրիստոնյա, միասեռական, չէ՞, բայց հավատացեք շատ տեղերում արդեն դա նորմալ է։ Ժողովուրդ ջան, կուզեն մեծ լինեն, կուզեն զորավոր լինեն տնտեսությունով, ռազմականով եւ այլը, միևնույնն է, արդարությունը ավելի բարձր է ամեն ինչի։ Սրանք չեն ուզում են իրանց այդ կարողությունով նժար շարժեն, ժողովրդին, ոնց որ ասած, բերեն նրան, որ այդ չարությունը ու կեղտոտությունը նորմալ ընդունելի դարձնեն, բայց Աստված սա դատապարտում է։ Այսպիսիները Աստծո արքայություն չեն մտնի, դες բան չկա։ Եվ երբ որ Հռոմեացիս թուղթը կարդում ես, տեսնում ես, էսի պատահական չի, որ ոմանք այդպիսին են։ Ոմանք ասում են, դե մարդա տենց է տնվել այդ հակումներով, ցանկություններով։ Սուրգիքը ներկայացնում է, սրա արմատը հոգևոր է, մեղք է։ Աստծուն ճանաչեցին, Աստծուն ճանաչելով հանդերձ իրանք Աստծո փառքը փոխեցին, տվեցին չորքոտանիներին, կենթաներին, կռապաշտություն արեցին, այն ինչ որ Աստված է արել եւ փառքը ասունը, վերագրեցին այս կուրքին, այն կուրքին, այս կենթանուն, այն կենթանուն, Աստված էլ թույլ տվեց, որ սրանք մատնվեն անարգ մտքերի։ Կարդացեք Հռոմեացիս 1-ի գլուխը կտեսնեք։ Անարգ մտքերի, անարգ ցանկությունների, պիղծ ցանկությունների, եւ ասում է արուները արուների հետ էին պղծություն գործնում եւ էքերը էքերի հետ են պղծություն գործում իրանց բնական, ասենց ասած, ցանկություններից հրաժարված։ Բնականը էսա, որ Աստված ստեղծել է արու եւ էք։ Եվ ասում է իրանց դատաստանը հենց իրենց մարմիններում ստանում են։ Դուք լավ իմացեք, շատ հենց սեռական բնույթի բաներ կան, հիվանդություններ կան, որ հենց դրանցից է առաջ եկե աշխարհ մտե։ Հենց սպիդը, միավձիավը այդպիսիներից է առաջացել։ Այսինքն Աստծո դատաստանն է այս հենց։ Իրանց մարմիններում ասում է դատաստանը հենց ընդունում են, հենց երկրի վրա։ Բայց նաև գիտենք, հավիտենական դատաստան կա, որ այդպիսիները պիտի պատժվեն իրանց չարության համար։ Եվ իհարկե կարելի ասել մեզ համար որպես ասենց ասած պահանջված քայլ, ինչ պիտի անենք մենք։ Բնական է, պիտի առաջի հերթին ուշադիր լինենք, որ մենք ինքներս չմեղանչենք ինչ առումով, որ ատելությամբ չլցվենք, կապ չունի դու ումը կատես, իր մահը կցանկանաս, ճիշտ է, ես կարդացի հին ուխտում այսպես էր, չէ, կարային դատաստան անեին, բայց Տերը հիմա այդ չի պահանջում մեզանից, ինքը գիտի ոնց կվարվի եւ ինքը կարող է անել։ Բայց մեզանից էսա չատել, այլ ինչ անել, աղոթել այդ երևույթի դեմ, որ Աստված պահի մեր տները, մեր ընտանիքները, մեր երկիրը կուլ չգնան սրան, որ սկսեցին կուլ գնան հասնելու իրենց տներին։ Ով հոժարվեց, ով կրավորական пассив դիրք ընդունեց, հասնելու է իրենց տներին, իրենց ջանին անգնելու։ Եթե անգամ ես պայքարեմ էլ ու սենց ասած իմ պայքարը մի եսի ինչ օգուտ էլ չտա, սենց ասած էլի դրանք հաջողությունն են առաջ գնան, օրինակ եմ ասում, բայց Աստված ինձ ընտանիքը կպահի, որտեվ տեսնում է, ես հոժար չեմ, համաձայն չեմ։ Ես ձեռներս ծալած չեմ նստե։ Այսպես է։ Դրա համար պիտի անգամ խոսել, մարդկանց ներկայացնել։ Մարդիկ կան խոսում ես, ասում ես, սենց բաներ է կատարում Հայաստանում, ասես ոնց թե, սենց բաներ կան։ Այն ընտանեկան բռնության մասին օրենքը, որ զորով խսկեցին իբր թե փոխվելով։ Մարդկանց ասում են, խաբար չեն, որ սենց օրենքներ են երկրի խորհրդանում քննարկվում։ Զարմանում են, խիսես բաներ կա մեզ մոտ։ Ու լավ իմացեք,
իրանց այդ չար այդ կառույցների աշխատանքը դες կոմպլեքս աշխատանքը համակարգված հենց այդ ընտանեկան բռնությունների մասին օրենքը կապված է սրանց հետ նպատակը էսա որպեսզի այդտեղից երեխաները նորմալ ընտանիքներից երեխաներին խլեն այտենց աննորմալներին որ իրանց նման փչացնեն որմս Աստված օրհնի մեզ ես կուզեմ որպեսզի մենք մեր երկրի մեր ընտանիքների համար մեր ժողովրդի համար այս թեմայով աղոթ կանենք որ Տերը ոնց որ ասած իր միջամտությունով սրանց կոտրի, սրանց արգելի, գործ կատարի, որ սրանք չկարողանան զորանան։ Լավ, բերեք աղոթք անենք։